Chido! Turbo Sabre Radach! Ահա, հիմա նորից կարել է ֆուտբոլ խաղալ, եթե թրակն իհարկե նորից գնդակին չկանգնի։ Պետյա, նա իր երկանքին, այս ամենն ինձ բոլորովին դուր չի գալիս։ Չլինի թե անձրևից ես վախենում։ Իհարկե ոչ։ Բում։ Մանկա պարտեզ է, ասնիվ խոսք։ Ոչինչ, հիմա Պետյան ու Կատյան կգան, ու մենք կխաղանք։ Ոնց որդե անձրև է սկսվում։ Չէ, հա, երկար չի տևի։ Ձեր, չես նա երկինքը երբ է պարզվելու։ Ձեր, քեզ հետ ամեն ինչ կարգին է։ Հա, չէ, ընդեղ փոթորիկ է, սև մրկահողմ, որ նիշ ճանապարհին սրբում տանում է ամեն ինչ, և այն այս կողմ է շարժվում։ Պետք է թաքցնենք բազան, որպեսզի մրիկը չվնասի։ Դե, դա պարզ է, իսկ մեր ընկերները, նրանց հետ ինչ է լինելու։ Խուճապի չմատնվել, մենք անպայման կգտնենք Պետյային ու Կատյային ու կզգուշացնենք նրանց։ Պետյա, Կատյա, լսում եք։ Թաքնվեք անվտանգ տեղում, մրկահողմ է մոտենում, շուտով ձեզ մոտ կլինենք, ձեր կոորդինատները մեզ մոտ են։ Ստեք, արագ, մրկահողմը դեպի քաղաք է շարժվում։ Պետյա, պետք է տատիկին զգուշացնենք և հարևաններին։ Ինչ լավ է, որ ձեզ հանդիպեցինք, մրկահողմն այս կողմ է շարժվում։ Ինչ? Անպայման մի տեղ թաքնվեք, օրինակ նկուղում։ Ինչ ամպրոպ է, ահա որ է։ Տատիկ, սա ոչ թե սովորական ամպրոպ է, այլ մրկահող։ Պետք է թաքնվենք նկողում։ Գնա մի Պոլիտի հետևից։ Բարսիկ, Բարսիկ, տեսնե սուր կորավ, կարծում ես արդեն նկողում է, դե լավ գնանք։ Կենթանին վտանգի մեջ է, տուրբոզավրեր առաջ! Չի վնասվել, միայն ցախանոցն է փլվել։ Հա, սա մաքրելու համար երկար ժամանակ է պետք։ Ինչու երկար, իսկ մենք ինչի համար ենք։ Դու ճիշտ ես, ես ու անկին կհավաքենք տապալված ծառերը։ Տոր և դո, հավասարեցրեք հողը։ Թրակ, հավաքիր փայտի կտորներն ու վերանորոգիր ցախանոցը։ Ձեր, ես կօգնեմ թրակին վերանորոգել ցախանոցը, կարևոր ցուցումներ կտամ։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ոչինչ չեմ անի, և ընդհանրապես ես հոգնել եմ, կատվին եմ փրկել, քիչ էր մնում քամին ինձ էլ նրա հետ տաներ։ Դե լավ, հանգստացիր, տուրբոզավրեր առաջ։
Բախտներս բերեց, փոթորիկը մեզ համարյա չի վնասել. Իրոք որ, միայն թե չեմ հասկանում, ինձ թվում է ցախանոցն ավելի փոքր էր. Իմ կարծիքով ոնց կար այնպես էլ մնացել է. Ես որ տարբերություն չեմ տեսնում. Սեղմիր գրանցվել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Ողջույն երեխաներ, որտեղից եք գալիս այդքան ուրախ զվարթ? Մենք կարուսելների այգում էինք, կոչվում է ջունգլիների աշխարհ. Այո, այնտեղ ամեն ինչ իսկական ջունգլիների նման է, նույնիսկ մեխանիկական փղեր ու վագրեր կան։ Մի միտք ունեմ, եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք և անվանենք դինոզավրերի աշխարհ։ Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք? Ում է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք? Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրակը։ Քանի որ իմ ժպիտն ամենահամայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ։ Բայց իմ ժպիտն էլ է համայիչ։ Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենակաղակավարին եմ, շնորհակալություն և բարի ախորժակ։ Չէ, միչէ, կաղաքավարի, ես կեզնից 100 անգամ ավելի շատ կաղաքավարի բարեր գիտեմ, հիմա կասեմ խնդրեմ և բարի գիշեր։ Բարի լույս, շնորհակալ եմ և հաճելի էր ծանոթանալ։ Անգիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի։ Երկուսդ էլ այնքան քաղաքավարի եք, բայց ձեզ շատ անքաղաքավարի եք պահում, իսկ մուտքի մոտ ես կկանգնեմ, ես ամենագեղեցիկն եմ։ Ուրեմն այսպես, տրակն ու անկին կկառուցեն ճանապարհն ու կամուրջը, իսկ տորն ու ես կփորձենք քարանձավը։ Տուրբոզավրեր, առաջ։ Այսօր դինոզավրերի աշխարհ զբոսայգու հանդիսավոր բացումն է, հրավիրված են բոլորը, խնդրում եմ դինոզավրերին չկերակրել, նրանք մեխանիկական են։ Հետաքրքիր է, ու մտքով կանցներ կերակրել մեխանիկական դինոզավրերին, և ինչա։ Հիշեցնում եմ, որ հյուրերի համար մենք մեխանիկական դինոզավրեր ենք, ռոբոտների նման, իսկ դու տոր, աշխատիր ոչինչ չուտել, ռոբոտները չեն ուտում։ Ես հո երեխա չեմ, և հետո ես արդեն ճաշել եմ։ Այդ դեպքում բոլորը տեղերում, Պետյա, Կատյա, բացեք դարպասները։ Բարի գալուս դինոզավրերի աշխարհ։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր աշխարհը բնակեցված էր դինոզավրերով, նրանք շատ մեծ էին ու և շատ քաղցած։ Իսկ զբոսայգու դինոզավրերը, նրանք վտանգավոր չեն, չէ? Մեխանիկական դինոզավրերից չարժե վախենալ։ Ոյ, տեսեք, ինչ ծիծաղելի թռչուն է։ Դա ոչ թե թռչուն է, այլ պտերոդակտի։ Ծիծաղելի թռչուն, ինձ դեռ երբեք այդպես չէին վիրավորել։ Արկես մեխանիկական ավազակ։ Տարինակ է, դա իմ ամենահմայի ճպիտն էր։
Այդպես է մտածված. Դու ասացիր, որ ճաշել ես։ Ես ճաշել եմ, բայց պաղպաղակը ճաշ չէ, պաղպաղակը պաղպաղակ է։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Արևայուկը պետք է հավասար տարազգի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել թրակ, ու ինձ վրա ավազից բացի ոչինչ չի տարածվում։ Փակել եմ արևը։ Բրավ, կարևին մի նայիր, մոռացել ես թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ, ոնց կսուզվեի, ապսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակ էլ է պետք, մեկ էլ տեսար ինչ որ մեկ նոգնության կարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարի ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկարծ, փրկեք, փրկեք, իսկ ես առանց խոճապի օգնությունը գալիս է։ Պրկարար, ով ինքը պրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք, մեկը սուզվելու համար, մյուսը պրկելու։ Ամեն ինչ պետք է տեղը տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կպրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտարը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդոզրակը պատրաստում են քարերը, Դորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ Զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչ է ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։ Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փրշտալը խստի վարկելում են։ Thank you.
Ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջին նովեց ատկելու։ Ես պիտի մի քիչ մկանները ստակացնեմ։ Ես էլ։ Հեյ, հերոսներիս տեսեք, սովորենք։ Իսկ դուք վախեցաք, չէ? Հեչ էլ չվախեցանք, ճիշտ է տոր։ Ճիշտ է, Անկի, գուցե սկզբում թրակը սուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանծաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք ձեր, մեզ լավ ոգևորեցիր։ Անկի, հենց տեղ հասնենք իմաց տուր, թե չէ վախից աչքերս փակել են։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք հզոր տուրբոզավրեր ենք։ Ու բացեցի։ Փակ աչքերով ենքան էլ սարսափելի չէ։ Ցածի չեք, ցանկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում, հաշվեք մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք։ Ամեն ինչ նկարահանեցի, ամեն ինչ նկարահանեցի, ուղակի հիասքան չեր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնումեկին փրկել։ Ահ, ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի և ինձ համար, բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ… Ես ձեզ կփրկեմ, այո։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերին նոր սերաները։ Տարածքն ենք մաքրում։ Իսկ մենք գործն արդեն վերջացրինք ու տատիկը մեզ թույլ տվեց կինո գնալ։ Իսկ մենք, մենք էլ ենք ուզում, երբեք կինոթատրոնում չենք եղել։ Աշխատանքն ավարտված է, մենք էլ ենք մեզ թույլ տալիս ձեզ հետ կինոթատրոն գալ։ Լավ, իսկ թրակը, ախր նրան կտեսնեն։ Ես հանճարեղ միտք ունեմ, ես կթռչեմ առջևից ու սուլոցով թրակին կզգուշացնեմ վտանգի մասին։ Ուրա, տուրբոզավրեր, առաջ, դեպի կինո։ Սուլոցս փորձել։ Այսօր ամբողջ քաղաքը կինոթատրոնում է։ Դուք ինչու եք այստեղ կանգնել, ախր կուշանանք։ Իրոք որ ինչ են կանգնել, կուշանանք։ Սեր չկան, բոլորը վաճառված են։ Խնդրեմ, այնքան ձգձգեցինք, մինչև տոմսերը վերջացան։ Տակնապ։ Տես է, ինչ գովազդ են արել։ Կինո։ Динозавр! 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 Динозавр!
Հավար այնտեղ, պատի մոտ, Բերնատար, չեք տեսել։ Բերնատար? Այո։ Բերնատար նստեղ ինչ գործ ունի։ Ինձ թված, կինա է նայում։ Կինո գնացինք, բայց այդպես էլ ոչինչ չտեսանք։ Ես մի միտք ունեմ, գնանք, ձեզ ցույց տամ։ Սա հին կինոթատրոն է մեքենա վարողների համար, մարդիկ այստեղ էին գալիս մեքենաներով ու հենց մեքենայում նստած ֆիլմ էին դիտում։ Հետո քաղաքում նոր կինոթատրոն կառուցեցին, իսկ սրա մասին մոռացան։ Իսկ մենք այն կվերականգնենք, մեկ կինոթատրոնը քաղաքի համար քիչ է, մեզ նույնիսկ տոմս չհասավ։ Հասկացա, հասկացա, հանճալ է եղել։ Կարող ենք միասին կինո նայել ու չթաքնվել։ Ուրեմն էսպես, սկզբում կհավաքենք կախպը, հետո նշումներ կանենք ու կմաքրենք էկրանը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։ Շատ լավ աշխատեցինք, կարող ենք հրավիրել առաջին հանդիսատեսին։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ձանձրալի է։ Թե թերնիկին ինչ կա, թերնիր ուրզում ես։ Օրինակ քաղաք։ Իսկ ամենահետաքրքիր բաները քաղաքում են, տներ, մեքենաներ, ոչ թե անտառի նման։ Իսկ ինչ կլինի, եթե զբոսնենք տոն։ Դեպի քաղաք, իսկ դա վտանգավոր չէ։ Ինչ վտանգ, լուսանշանը կարմիր լինի, կկանգնենք կանաչ, կքշենք տուրբոզավրեր, առաջ։ Մոդելներ են, չէ։ Ինչ թրթուրներ են, իսկ շերեպը։ Անպայման պետք է պատմենք բուլին։ Ոչ ոք, անհետացել են, պտտվել եմ ամբողջ անտառում։ Եթե նրանք անտառում չեն, ուրեմն քաղաքում են, չի կարող պատահել։ Ճիշտ ասած կարող է, Տորման ընդդատ պատմում է, որ քաղաքում կյանքն ուրախ է։ Ձեր հասկացա, աշխարհի ամենալավ խուզարկուն միանգամից է ըմբռնում։ Շինարարություն է, տորն ու հանքին աշխատում են շինարարությունում։
մարդիկ նրանց խցիկներում են նստած։ Այ քեզ շրջադարձ։ Կարծես թե գլխի եմ ընկնում։ Նրանց շփոթել են իսկական շինարարական տեխնիկայի հետ ու հրապարակ են տարել։ Նրանց բրկել է պետք։ Բայց պետք է սպասել, մինչև մտնի։ Քաղաքը կդատարկվի, աշխատանքներն էլ մինչև առավոտ կանկարնի։ Տուրբոզավրեն, առաջ։ Վերադառնանք կսովորեցնեմ։ Հեյ, ողջույն, արթնանալու ժամանակն է։ Ձեր, վախեցրիր։ Այդ դուք մեզ վախեցրիք, ոնց չեք ամաչում։ Ուղղակի քաղաքն էինք ուզում տեսնել, Կատյա, ու էնպես ստացվեց, որ… Գլխի ենք ընկնում, թե ինչ ստացվեց, բայց ինչու չվերադարձաք։ Մենք չենք կարող։ Բայց ինչու։ Պետք է ավարտենք շինարարությունը, բանվորներն ասում էին, որ ժամկետին չեն ավարտի։ Ու երեխաները կարող են առանց մանկապարտեզ մնալ։ Մի միտք ունեմ, աշխատանքը շատ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Անկի, սալիկները բարձիր բուրի վրա, ուր դրանք մոտեցրու հիմքին։ Տրակ, տեղադրի սալիկները։ Դորը կարթեցնի հողը, ձերն ու դոն հետևում են ճանապարհին և զգուշացնում, եթե ինչ-որ մեկը հայտնվի։ Տուրբոզավրեն, առաջ։ Ապե, մնաց տանիքը։ Իրոք որ առանց ձեռի գլուխ չենք հանի։ Համաձայն եմ, ես անփոխարինելի եմ։ Օգնիր տրակին ուղղել տանիքը։ Ձախ, աջ, ետ, առաջ։ Հրաշալի է տղաներ, ահա ուրախ ու համերաշխ աշխատանքի արդյունքը։ Գործարեցինք, բայց տորն ու անկին սխալ վարվեցին։ Փախան ու ոչ մեկին չզգուշացրին փոքրիկ երեխաների նման։ Էլ նման բան չենք անի։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Լավ, ինչ կան կարելի է, երեկ օրը ես անձրևը չի դադարում։ Իսկ ռադիոյով ասացին, որ շուտով կդադարի։ Դադարեց, վերջ։ Հուրա։ Ո, ձերն ինչ տարօրինակ սելֆի է տեղադրել, տես։ Ճիշտ է, հաջող չի ստացվել։ Իսկ իմ կարծիքով նա օգնության է կանչում, նայիր, թրջված է ու ինչ-որ կոճղերի հետ գրկախառնված։ Ճիշտ ես, գուցե թակարդն է ընկել, այդ դեպքում նրան փրկել է պետք։ Նկարում ոնց որ թե անտարի լիճն է, իսկ եթե հանկարծ խեղդվի, գնանք այնտեղ, արագ։ Ես ուր եք շտապում։ Ձեռին փրկելու, բազենք, ճանապարհին կպատմենք։ Ձեռ, ինչ է պատահել։ Ես հեղեղն էի նկարում, մեկ էլ ամեն ինչ ջրի տակ անցավ և ահա, շատ ուրախ եմ, որ եկաք, փրկեք ինձ։
ես ծրագիր ունեմ, պետք է ջուրը հասցնել լճակի մոտ, ջրանց կփորենք. Ջուրը կհոսի ու մենք քեզ կազատենք. Պետք է բոլորին այստեղ կանչենք. Ես ու Կատյան կգնանք մյուսների ետևից, իսկ Տորն ու Տրակը կմնան քեզ հետ. Բայց ինչու սպասենք մյուսներին, մենք ինքներս կփորենք. Ճիշտ է, ոնց կզարմանան. Որակ, ենտեղ ջուր է, մի քիչ փորեցինք, իսկ ջուրն էնպես հոսեց. Ուզում ենք լավ բանանել, մեկ էլ ջուրն էնպես հոսեց. Ջրանցքը պետք էր փորել ոչ թե դեպի վերևի, այլ ներքևի լճակը, հաղորդակցվող անոթների սկզբունքով. Ջուրը վերևից ներքև է հոսում. Պետյա, բացատրելու ժամանակ չկա, պետք է զերի փրկել. Ուրեմն այսպես, Բուլ և Տոր, փակեք ջրանցքը, արագ, քանի դեռ զերի գլուխը ջրի տակ չի անցել. Բայց շուտով կանցնի. Տուրբոզավրեր առաջ. Անկին քեզ կփոխանցի գերանները, իսկ դու դրանցով կամրացնես ամբարտակը. Ոնց որ թե հասցրինք. Ուրա, զերը փրկված է. Եմ, վստահ չեմ. Ուղղակի ուզում էի ոգևորել քեզ. Շնորհակալ եմ, ես շատ ոգևորված եմ. Հիմա պետք է ջրանցք փորենք դեպի ներքևի լճակը, որ ջուրը դատարկվի. Գործի անցնենք. Սպասիր, այսպես կանենք, նախ գերաններից միջնապատ կշարենք, իսկ հետո կսկսենք նոր ջրանց փորել դեպի ներքևի լճակը, կարևորը, որ այն անկյան տակ լինի. Պարզ է? Որ այդպես է, տուրբոզավրեր, առաջ! Ամենակարևորը, հանել միջնապատը. Կարող եմ ես հանել, խնդրում եմ. Ուրա, ջուր, հոսիր. Հոսիր հաղորդակցվող անոթների սկզբունքով. Ազատություն. Ես մի միտք ունեմ. Ուզում եմ իմ փրկարարների խմբակային նկարն ունենալ. Նո, ոչ, միայն ոչ անձվեմ. Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել? Սեղմիր գրասվել կոճակը. Ես շուտով կվերադառնամ, զբաղեցեք փոքրիկին, մինչև որ գամ. Ինձ թվում է, ուզում է լողապ գնալ. Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել. Բայց այսօր լողապ չենք գնա, հեռու է. Առավոտյան պիտի գնացած լինեինք. Ներիր Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի. Գիտես, կարող ենք լողափը նրա մոտ բերել. Ու ոնց ենք դա անելու? Մեզ ուղղակի շատ ավազ է պետք. Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա, մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել.
Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ! Իսկ ուր պիտի բեռնաթափենք? Մի վարկյան, լավագույն խոզարկուն ձեզ հետ է! Այո, գտա! Կարծում եմ բավական է, գնանք տուն! Տոր, այստեղ փորիր։ Շշմելու է, այսա ավազաթումբ է։ Քեզ դուր է գալիս, Իպոլի։ Բայց տատիկին դուր չի գա։ Ես մի միտք ունեմ, կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել։ Ճիշտ է, տատիկը վաղուց է երազում ծաղկաթմբի մասին, հիմա պետք է ծաղիկներ տնկենք։ Բարի գալուս լողապ։ Ինչ, ինչ պատահեցի, Պոլի։ Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում։ Բայց այստեղ գետ չկա։ Գետ չկա, բայց ջուր հոգա։ Տոր, այստեղ պետք է փոս փորել։ Խնդիր չկա։ Զախ, նաչ, ավելի խորը։ Գուցե ինձ փորել սովորեցնես։ Մեջ է ներծծվում, հիդրո մեկուսացում է պետք։ Բայց ինչից պատրաստենք։ Իմի ջայլոց, իմի ջայլոց, կցասայլի չապսը ճիշտ և ճիշտ համընկնում է ձեր փոսի չապերի հետ։ Ճիշտ որ, ոնց մի անգամից գլխի չընկա, զեր, դու հանճար ես։ Տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ։ Հնարքը ստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատիկ։ Ողջույն, այ քեզ բան, վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տանկենք, ու սա դեր բոլորը չէ, տատիկ, նայիր։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ, զարմանում եմ, ոնց եք ես բոլորը հասցրել։ Կարծում եմ, դուք արժանի եք պարգևի։ Խնդրեմ, մեկական բաղպաղակ, յուրաքանչյուրի։ Շնորհակալություն, տատիկ։ Ինչ, ուզում էիր պաղպաղակը դինոզավրերին տալ։ Ինչ խելացի ես, Իպոլիտ։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք, առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի, ոսենք։